Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բարև ձեզ, այսօր Փաստ Ինֆոյի հյուրը Հայաստանի Հանրապետության արտակարգ դեսպանորդ եւ լիազոր նախարար Էդգար Ղազարյանն է։ Բարև ձեզ, պարոն Ղազարյան։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Ղազարյան, քանի որ ձեր նկատմամբ քրեական վարույթ է հարուցված եւ արգելափակված է ձեր ազատ կարծիք արտահայտելու իրավունքը, դատաիրավական համակարգ եւ դրա ներկայացնելու առնչությամբ փորձենք այսպես բացառապես քաղաքական թեմաների շուրջ զրուցել։ Օրերս Նիկոլ Փաշինյանը հարցազրույց է տվել թուրքական լրատվամիջոցների ներկայացուցիչներին։ Ինչու այդպես որոշեց Հայաստանի գործող վարչապետը, միթե սա էլ է խաղաղության օրակարգի բաղկացուցիչ։ Նիկոլ Փաշինյանը թուրքական եւ ադրբեջանական շահերի սպասարկող է եւ իր համար միշտ հաճելի է գտնվել իր համար շատ նպաստավոր միջավայրում, ասենք թուրքերի եւ ադրբեջանցիների միջավայրում։ Եվ մյուս կողմից էլ նա պարբերաբար կրկնում է Իլհամ Ալիևի գործելավոճը, քանի որ 2025 թվականի հունվարին Իլհամ Ալիևը հարցազրույց էր տվել ադրբեջանական մի շարք լրատվամիջոցների ներկայացուցիչների, ինքը նույնը Երևանում փորձել է անել թուրք լրագրողների միջավայրում։ Իդեպ ասեմ ձեզ, որ այդ հարցազրույցի մասին արդեն անցել է 1 օրից ավել ժամանակ, չի հրապարակվել ոչ մի տեսանյութ, այդ հարցազրույցը ուղիղ եթերով չի հեռարձակվել, այսինքն հայ հասարակությունից գաղտնի է պահվում, թե ինչ հարցեր են հնչել եւ այդ հարցերին ինչ պատասխաններ է հնչեցրել Նիկոլ Փաշինյանը։ Օրինակ դա արդեն թուրքական հասարակության համար հասանելի է, որովհետեւ այդ լրագրողներից ցանկացածը կարող էր երեկոյան արդեն նյութեր հրապարակել այդ հարցազրույցի մասին եւ տեղեկացնել Թուրքիայի հասարակությանը Հայաստանի վարչապետի տեսակետների մասին։ Բայց դա գաղտնի է պահվում հայ հասարակությունից։ Սա կարծում եմ նրա դավաճանական գործունեության հերթական ցցուն ակնառու դրսևորումներից մեկն է։ Իսկ ինչ հարցեր պիտի քննարկի Նիկոլ Փաշինյանը թուրքերի հետ, դրանից միայն կարելի է ենթադրել մինչ այժմ իր արած հայտարարություններին։ Վերջին շրջանում նա խոսում է Հայաստանի ողջ տարածքը Ադրբեջանի եւ Թուրքիային տրամադրելու պատրաստակամության մասին, առանց փոխադարձության մասին թեկուզ մեկ բառ խոսելու։ Օրինակ նա ասում է, որ մենք պատրաստ ենք, Հայաստանում փակ ճանապարհներ չկան, եթե բառացի չեմ ցիտում, բովանդակության Թուրքիա եւ Ադրբեջանի համար ուղիղ ցամաքային հաղորդակցություն ապահովելու։ Առաջին этаպում նա պատրաստ է դա տրամադրել երկաթուղային տրանսպորտի համար, բեռնափոխադրումների համար, նոր դրանից հետո մարդկանց համար։ Եվ զուգահեռ չի ասում, որ պայմանավորվածություն է ձեռք բերել Թուրքիայի եւ Ադրբեջանի իշխանությունների հետ, որ Թուրքիայի կամ Ադրբեջանի տարածքով էլ կլինեն բեռնափոխադրումներ հայկական ապրանքների համար։ Օրինակ ասենք հայկական ապրանքները կհասնեն Կասպից ծով, այնտեղից կգնան Միջինասիական Հանրապետություններ, ասենք օրինակ ԵԱՏՄ անդամ Ղազախստան, կամ Թուրքիայի տարածքով մեր բեռները կհասնեն Սև ծովի կամ Միջերկրածովի թուրքական նավահանգիստներ։ Նման որևէ պայմանավորվածություն, խոսք անգամ չկա, բայց խոսքը վերաբերում է միայն Հայաստանի տարածքը Թուրքիայի եւ Ադրբեջանին ծառայեցնելու։ Սա մաքուր թշնամական վարքագիծ է։ Մյուս խնդիրը, որի վերաբերյալ ինքը վերջին շրջանում շատ աղմկահարույց հայտարարություններ արել, հատկապես Շվեյցարիայի մի քանի հայերի հետ ունեցած հանդիպման ժամանակ, դժվարում եմ ասել հայ համայնք, որովհետեւ ընդամենը 10 հոգու հետ էր փոքր մասնավոր հանդիպում։ Այնտեղ շատ աղմկահարույց հայտարարություն արեց հայոց ցեղասպանության մասին, ըստ էության կասկածի տակ դնելով ցեղասպանության փաստը, ցեղասպանության ճանաչման գործընթացը, դրա բուն էությունը, դա կապելով քաղաքական պրոցեսների պատմական ժամանակաշրջանի ինչ-որ դրսևորումների հետ, կասկածի տակ դնելով ըստ էության ցեղասպանության փաստը, ինչը որ թուրքական կողմին իրենց մոտեցումներին համապատասխանող դիրքորոշում է։ Դրանից առաջ իշխող խմբակցության պատգամավոր Արսեն Թորոսյանն էր Ֆակտոր TV-ին հարցազրույցում ասել, որ հայոց ցեղասպանությունը պետք է դուրս բերվի առհասարակ Հայաստանի արտաքին քաղաքականության օրակարգից։ Դրանից առաջ ազգային ժողովի նախագահ Արադ Միրզոյանը բյուջետային քննարկումների ժամանակ ազգային ժողովում հայտարարեց, որ հայոց ցեղասպանության ճանաչումով իրենց կառավարությունը մասնավորապես այլևս չի զբաղվում։ Դրանից առաջ ազգային ժողովի պաշտպանության հարցերի հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը ասաց, որ պետք է ունենալ ցեղասպանության բոլոր նահատակների անուն ազգանունները, միգուցե նաև հեռախոսի համարները կամ էլեկտրոնային փոստի հասցեները, որպեսզի Անդրանիկ Քոչարյանը համոզվի, որ ցեղասպանությանը ովքեր են զոհ գնացել։ Խոսքը նույն Անդրանիկ Քոչարյանի մասին է, որի կառավարությունը չի հրապարակել 2022 թվականի անգամ
Հայաստանի տարածքում մարտական գործողությունների հետևանքով զոհված մեր զինծառայողների անունները։ Այսինքն այս ամեն ինչը նախապատրաստող քայլեր է, թուրքիական շահերը, ադրբեջանական շահերը մեր պետության ինքնության, մեր պետության սուվերենության հաշվին իրագործելու համար։ Եվ կարծում եմ, որ միայն այդ թեմայով նա խոսացած կլինի։ Իդեպ ասեմ, այդ մամուլի ներկայացուցիչների հանդիպումից առաջ Նիկոլ Փաշինյանը հարցազրույց է տվել Իրանի հանրային հեռուստաընկերությանը եւ ընդամենը մեկ լրագրողի։ Այստեղ թուրքերը գալիս են ամբողջ խմբով, այսինքն ոչ թե մեկ լրատվամիջոց էր ներկայացել հարցազրույցին, այլ միանգամից մի քանի լրատվամիջոցների ներկայացուցիչներ եւ ինքը ժամեր է տրամադրել նրանց բոլոր հարցերին պատասխանելու համար։ Պարոն Ղազարյան, իսկ սա հաստատում է այն կարծիքները, որ Նիկոլ Փաշինյանը իր իշխանությունը պահելու համար պատրաստ է, այսպես ասած, տարածաշրջանում հրաժարվել բոլոր երկրներից, հատկապես Ռուսաստանից եւ հարաբերություններ կառուցել բացառապես Թուրքիայի հետ, հիմնվելով հենց Թուրքիայի վրա։ Այո, նրա ոչ մի ուրիշ նա մեր պետության շահերով չի մտահոգում, այլ եթե մեր պետության շահերը չի իրացնում, ինչպես կարող ենք մտածել, որ նա իր քաղաքականության մեջ հաշվի առնի, ենթադրենք այլ պետությունների հետաքրքրություններն ու շահերը, լինի Ռուսաստանը, Եվրոպական միությունը, Միացյալ Նահանգները։ Ոչ մի երկիր նրան այլևս չի հետաքրքրում, բացի Թուրքիան եւ Ադրբեջանը, որովհետեւ ինքը ադրբեջանա-թուրքական հեղափոխության հետևանքով մեր ժողովրդի օրինական իշխանությունը զավթած եւ այդ իշխանությունը Ադրբեջանի եւ Թուրքիայի շահերին ծառայեցնող գործիչ է։ Եվ կախված դրանից թե ինչ դինամիկա կլինի այդ հարաբերությունները, նրա համար գլխավորը Թուրքիա եւ Ադրբեջանի շահերն են։ Ռուսաստանը որն է, Իրանը որն է, Միացյալ Նահանգները որն է, Եվրամիությունը որն է, դրանք իր համար բացարձակապես հետաքրքիր չեն։ Իր համար առաջնահերթությունը միայն Ադրբեջանը Թուրքիա, որտեղ Ադրբեջանը Թուրքիայից է կախված նրա իշխանության ղեկին գտնվելու հանգամանքը։ Ես ուզում եմ հիշեցնել 2022 թվականի դեկտեմբերին իսլամական պետությունների հատուկ ծառայությունների ղեկավարների համաժողովի ժամանակ Ադրբեջանի անվտանգության ծառայության ղեկավարի հայտարարությունը, որ Հայաստանում կան ուժեր, որոնք ցանկանում են իրականացնել իշխանության փոփոխություն, եւ իրենք դա ոչ մի պարագայում թույլ չեն տա։ Դա նշանակում է, որ նախ առաջին այս իշխանությունը դա սպասարկում Ադրբեջանի անվտանգային շահերը, հետեւաբար այս իշխանության փոփոխությունը մարտահրավեր Ադրբեջանի անվտանգության համար, եւ երկրորդը դա նշանակում է, որ Ադրբեջանի հատուկ ծառայությունները Հայաստանում ունեն այն չափի եւ ծավալի ռեսուրսներ, դրանք կարող են լինել մարդկային, կառուցվածքային, ֆինանսական եւ այլն, որով կարողանում են ազդել Հայաստանի ներքին քաղաքական իրադարձությունների վրա այն որակով, որ բացառում են իշխանության փոփոխությունը։ Դրանից ավելի մեծ ապացույց այս ադրբեջանա-թուրքական ռեժիմի դժվար է պատկերացնել։ Պարոն Ղազարյան, նախատեսված էր, որ Վալենտինա Մատվիենկոն պետք է ժամանի Հայաստան փետրվարին, սակայն նրա այցը հետաձգվել է։ Ինչով է սա պայմանավորված, ռուսական կողմում փորձում են հասկանալ Հայաստանի տրամադրություններն ու քայլերը։ Ես ճիշտ ասած մանրամասները չգիտեմ, թե հաստատվել է արդյոք նրա այցի օրերը, հաստատված օրերը փոփոխվել են թե չէ, բայց եղել է հայտարարություն, որ փետրվարի փոխարեն այցը լինելու է հունիսին, եւ վերջերս տեղեկատվություն տարածվեց, որ հեռախոսազրույց է տեղի ունեցել Տիկին Մատվիենկոյի եւ Հայաստանի ազգային ժողովի նախագահի միջև քննարկելու համար նրա այցին առնչվող կազմակերպական հարցեր։ Եթե նայում ենք ժամանակագրային առումով, հունիսը ավելի ուշ է, քան մայիսը։ Իսկ մայիսին, մասնավորապես մայիսի 9-ին Ռուսաստանում, Մոսկվայում Կարմիր հրապարակում նախատեսվում է մեծ զորահանդես հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի 80-ամյա հոբելյանի կապակցությամբ։ Եվ որպես կանոն միշտ բոլոր ժամանակներում Հայաստանի ղեկավարները հրավիրվել են ամեն ամյա այդ զորահանդեսին մասնակցելու համար եւ ուզում եմ ձեզ հիշեցնել, որ անցած տարի ԵԱՏՄ գագաթաժողովը Մոսկվայում անցկացվել է մայիսի 8-ին, այն դեպքում, երբ որ դա պետք է անցկացվեր Երևանում, որովհետեւ նախագահող երկիրը Հայաստանն էր, բայց գագաթաժողովը անցկացվել է Մոսկվայում։ Նիկոլ Փաշինյանը մասնակցել է այդ գագաթաժողովին որպես նախագահող երկիր, նախագահել է գագաթաժողովը, բայց չի մասնակցել հաջորդ օրը Կարմիր հրապարակում տեղի ունեցած զորահանդեսին։ Եվ այնպես չէ, որ Նիկոլ Փաշինյանը ընդհանրապես չի մասնակցում։ Նա իր պաշտոնավորման շրջանում եղել է դեպքեր, որ մասնակցել է այդ զորահանդեսին, այսինքն նա հատուկ նշան է ցույց տվել, որ չի ցանկանում ներկա գտնվել այդ կարևոր իրադարձությանը։
Եվ հիմա ինձ թվում է Ռուսաստանում փորձում են հասկանալ, թե ինչ վարքագիծ կդրսևորեն Հայաստանի իշխանությունները Ռուսաստանի համար այդ չափազանց զգայուն հարցի վերաբերել, որովհետև հայրենական մեծ պատերազմի հանգամանքը, հիշողության նկատմամբ հարգանքը թերևս Ռուսաստանի հասարակության միավորող եւ Ռուսաստանի համար ամենազգայուն թեմաներից մեկն է։ Իսկ Հայաստանը պատահական երկիր չի եղել, Հայաստանը մասնակցում է հայրենական մեծ պատերազմում Խորհրդային Միության եւ մեր քաղաքացիները շատ ուղիղ եւ հերոսական մասնակցություն են ցուցաբերել այդ հերոսամարտին եւ նշանավորվել են փառքով, ունենալով 100,000-ավոր զոհեր, վիրավորներ, կորուստներ եւ մեզ համար այդ իրադարձությունը նույնպես ունի չափազանց կարեւոր նշանակություն։ Հիմա երևի թե ռուսական կողմը փորձում է հասկանալ հայկական կողմի դրսևորումները, հայկական պատվիրակությունների մասնակցությունը տարբեր միջոցառումների։ Ես դες ասեմ, օրինակ Ալեն Սիմոնյանը վերջին տարիներին հրաժարվում է մասնակցել ՀԱԲ խորհրդարանական վեհաժողովի աշխատանքներին, երբ որ ինքը հայաստանյան պատվիրակության ղեկավարն է ՀԱԲ խորհրդարանական վեհաժողովում։ Բայց ինքը չի մասնակցում։ Կարծում եմ Ռուսաստանում զգում են, որ նա չի մասնակցում եւ ուզում են հասկանալ արդյոք արժի կազմակերպել երկկողմ ձևաչափով հայ։ Չնայած ասեմ ձեզ, որ խորհրդարանի ղեկավարների մակարդակով շփումները իրական դիվանագիտական հարաբերությունների իմաստով շատ էական չեն, որովհետեւ մեր սահմանադրությամբ պետության ներքին եւ արտաքին քաղաքականությունը իրականացնում ոչ թե պարլամենտը, այլ կառավարությունը։ Եվ խորհրդարանական դիվանագիտությունը միայն ընդհանուր պետական քաղաքականության համատեքստում իրականացվող լրացուցիչ գործիքակազմ է, որը չի պայմանավորում դիվանագիտական հարաբերությունների էությունը։ Կարևոր այդ իմաստով գործադիր իշխանության, կառավարության մոտեցումներն են, որոնք ցավոք սրտի պիտի ասենք, որ ոչ միայն Ռուսաստանի հետ հարաբերությունները, այլ բոլոր ուղղություններով հիմա գտնվում են աղետալի վիճակում։ Այդ թվում Եվրամիության հետ հարաբերությունները, այդ թվում Միացյալ Նահանգների հետ հարաբերությունները, ասեք, պրոպագանդիստական, քարոզչական իմաստով տենց մի հատ մեծ շոուներ են կազմակերպում, հետո պարզվում է դրա դատարկ բովանդակությունը, չէ՞, ասենք հունվարի 14-ին Միացյալ Նահանգները ստորագրեցին իբր թե ռազմավարական գործընկերության համաձայնագիր, այդպես անվանեցին, բայց իրականում ռազմավարական գործընկերության համաձայնագիր չէր, այլ ընդամենը հանրաժողովի կանոնադրության հաստատում, համագործակցության հանրաժողովի, ու դրանից ոչ իրադարձություն տեղի ունեցել, ոչ այցեր են եղել։ Միակ իրադարձությունն է եղել, որ Միացյալ Նահանգները դադարեցրել է USAID-ի գործունեությունը, որը նախատեսվում էր Հայաստանի տրամադրել ֆինանսական աջակցություն։ Բայց դեռ հիշեք, թե ինչ պաթոսով էին խոսում այդ հայ-ամերիկյան հարաբերությունների մասին, պարզապես որ հարաբերություններ գոյություն չունեն։ Նույնը վերաբերում է Եվրոպական միությանը, չէ՞։ Գնանք Եվրոպական միություն, կգնանք այնքան, ինչքան Եվրամիությունը կուզի, հետո պարզվում է Եվրամիությունը չի ուզում, իրանք էլ չեն գնում։ Վիզաները դարձել են ավելի դժվար, նայեք հերթեր են հիմա դեսպանատներում, տարիներով են մարդիկ արդեն սկսել հերթագրվել դեսպանություններում մի քանի օրվա Շենգենյան մուտքի արտոնագիր ստանալու համար, մերժումները շատացել բանը, եվրոպական երկիր են դարձել։ Պարոն Ղազարյան, բայց այս ամենի ֆոնին Հայաստանի իշխանությունը փորձում է ներկայացնել, որ Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր են շուտով ստորագրելու, այդ մասին հայտարարում է Նիկոլ Փաշինյանը, այդ մասին հայտարարում է Արարատ Միրզոյանը Հնդկաստանում, եւ ի հակադրություն դրա օրերս Աստանայում Բայրամովը հայտարարել է, որ խաղաղության պայմանագիր չի կարող ստորագրվել, քանի որ դրա համար 3 հիմնական խոչընդոտ կա՝ Հայաստանի սահմանադրությունը, Հայաստանի զինվելու իրավունքը, որը նրանք եւս ադրբեջանական կողմը խիստ բացասաբար է ընդունում, եւ հայրենիքի փրկության համար պայքարի տրամադրվածությունը, որը Ադրբեջանում որակում են որպես ռևանշիստական տրամադրություն։ Խաղաղության պայմանագիրը նույնպես միֆ է, որով տարիներ շարունակ խաբում են մեր ժողովրդին։ Հիմա, եթե մեր այս հարցազրույցից հետո ես, դուք եւ մեր հեռուստադիտողները Google որոնողական համակարգում գրենք խաղաղության պայմանագիր բառերը եւ տանք որոնում, ապա կտեսնենք, որ 2022 թվականին մեզ ասում են, որ մինչև տարեվերջ կստորագրվի խաղաղության պայմանագիր։ Հետո, եթե տանք 2023 թվական, նորից կբերեն բազմաթիվ հայտարարություններ Նիկոլ Փաշինյանի, Ալեն Սիմոնյանի, Արարատ Միրզոյանի, որ խաղաղության պայմանագիրը գրեթե պատրաստ է, դե տոկոսներով գնում էր 60%-ն է պատրաստ, 80%-ն է, 90% գրեթե ամբողջությամբ պատրաստ է, եւ մինչեւ տարվա վերջ կստորագրվի։ Հետո եկավ 2024 թվական, ասացին, որ խաղաղության պայմանագիրը մոտ է ստորագրման, այդպես չստորագրվեց։ Մինչև 2025 թվականին իր հարցազրույցում Իլհամ Ալիևն ասաց, որ այդ պայմանագիրը չի ստորագրվել։ Եթե դա ստորագրվի Նիկոլ Փաշինյանի եւ Արարատ Միրզոյանի միջև,
ես կարծում եմ մեծ հավանականություն է, որ Նիկոլ Փաշինյանը եւ Արարատ Միրզոյանը կարող են ստորագրել միմյանց հետ հանդիսավոր պայմաններում խաղաղության պայմանագիր, ասենք Արարատ Միրզոյանը որպես Ադրբեջանի ներկայացուցիչ, Նիկոլ Փաշինյանը որպես Թուրքիայի ներկայացուցիչ միասին նստեն, երկու դրոշները դնեն եւ ստորագրեն, այդպես մի հատ ներկայացում կարամ, բայց Ադրբեջանի հետ որպեսզի ստորագրվի, Ադրբեջանի կողմից մեկը պիտի ստորագրի, չէ՞ դա։ Մեծ հավանականությամբ դա պետք է լինի Ադրբեջանի նախագահը։ Ադրբեջանի նախագահն ասել է, որ ինքը չի պատրաստվում դա ստորագրի։ Եթե ինքը չի ստորագրելու, հարց առաջանում, ում հետ պիտի այդ պայմանագիրը ստորագրեն։ Ընդ որում բացի դրանից, որ այդ պայմանագրում կան չհամաձայնեցված կետեր, որոնք մինչև հիմա մնում են չհամաձայնեցված, Իլհամ Ալիևը առաջադրել է լրացուցիչ պայմաններ, որոնք ոչ թե պետք է որպես պայմանագրային դրույթ լինեն համաձայնություն ձեռք բերվի, այլ դրանք որպես փաստ արձանագրման դեպքում իրենք կգնան այդ քայլին։ Օրինակ ԵՀԿ Մինսկի խմբի համանախագահությունից հրաժարվել է։ Ոչ թե պիտի Հայաստանը հայտարարի, որ ինքը պատրաստ է հրաժարվել, դա արդեն հայտարարել է Նիկոլ Փաշինյանը, ասում է չէ։ Մեր համատեղ գրությունը նոտան դիվանագիտական ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին, որ խնդրում ենք լուծարել, այսինքն դա որպես կայացած փաստ պետք է լինի, այլ ոչ թե խոստում, պայմանավորվածություն։ Մյուսը, ինչպես դուք արդարացիորեն նշեցիք հղում անելով Ալիևին, դա Հայաստանի նոր սահմանադրության ընդունումն է, որը չպետք է պարունակի հղում անկախության հռչակագրին։ Մեր սահմանադրության ուրիշ ոչ մի դրույթ, ոչ մի հոդված Իլհամ Ալիևին չի հետաքրում, բացի նախաբանը, որը հղում է պարունակում անկախության հռչակագրին։ Հիմա դա շուտ ոչ թե պետք է պայմանավորվածություն ձեռք բերվի, այլ դա որպես կայացած փաստ պետք է, այսինքն պետք է հանրաքվեն լինի, ինքը տեսնի, որ իսկապես ընդունվել է նոր սահմանադրություն, կենտրոնական ընտրական հանձնաժողովը հրապարակել է հանրաքվեի արդյունքները, եւ այդ տեքստում ձևակերպումները այնպիսին են, որ չկա հղում անկախության հռչակագրին։ Այսինքն ինքը դա որպես կայացած փաստ պետք է ունենա։ Իսկ ինքը եթե հասնի դրան, որին հիմա Հայաստանի իշխանությունները ձգտում են, էլի այդ պայմանագիրը չի կնքվի, որովհետև եթե ընդունվեց այդպես սահմանադրություն, ապա Հայաստանի Հանրապետությունը որպես պետություն դադարելու է գոյություն ունենալ, որովհետև այդ պետությունը այդ անվանումով ստեղծվել է անկախության հռչակագրով։ Եթե այդ հռչակագիրը մենք վերացնում ենք, հանում ենք մեր իրավական համակարգից, դրա հիմնական օրենքից, ապա Հայաստանի Հանրապետություն անունով պետությունը վերանում է եւ Ադրբեջանը այս տարածքի վրա հռչակելու է նոր պետության մասին, որը անվանումն են արդեն ասել, դա կոչվելու է Արևմտյան Ադրբեջանի Հանրապետություն Երևան մայրաքաղաքով։ Դրա համար այս պարագայում որևէ դեպքում խաղաղության պայմանագիրը ընդհանրապես խաբկանք է։ Հիմա նույնը վերաբերում է խաղաղության խաչմերուկին, չէ՞, Նիկոլ Փաշինյանը մի հատ կապույտ գույնի բուկլետ ունի, ոնց որ անթարեսում են տպե կարծեմ, լամինացիա արած, բաժանում են անխնա։ Այս վերջի թուրքերն էլ տվին այդ լրագրողներին, Պուտինն էլ ունի դրանից։ Նիկոլ Փաշինյանը Պուտինին տվել է բուկլետ խաղաղության խաչմերուկի մասին, որպեսզի Ռուսաստանի նախագահը տեղեկանա, թե ինչ տարածաշրջան այս պատկերացնում եք, ասենք ծիծաղում ենք, բայց դա տենց է, իրական բաժանում են, ու այդ խաղաղության խաչմերուկ կոչվածում, բացի դրանից, որ Արցախի մասին հիշատակում չկա, նույնիսկ ուրվագծով չէ, նույնիսկ ադրբեջանական քարտեզներում Արցախը իրենց տարածքում առանձին ուրվագծով նշում են։ Իրա խաղաղության խաչմերուկում դա էլ չկա։ Արծվաշենն էլ ճամփին որտեղ անգե չգիտեմ Միացյալ Նահանգներում կորավ, թե որտեղ կորավ, որ ասում էր ինքը ուներ, չէ, ամենտեղ մի հատ խաղալիք ուներ, մի հատ էլ էս պուչուր զանգված, ասում էր սա էլ Արծվաշենն է։ Էդ էլ է կորը այդ խաչմերուկը։ Ու այդ իրա ձեռնարկիչը դրա մուլտն էլ կա, տեսել եք դուք։ Այդ խաղաղության խաչմերուկի մուլտ կա։ Կառավարության կայքում YouTube-ը որ գրեք կառավարություն, բերում է մի հատ տենց անիմացիոն ֆիլմ, որտեղ գնացքը գալիս է, տենց կարմիր լույսը դառնում է կանաչ լույս, ուղեփակոցը բացվում է, գնացքը մտնում է, չեք տեսեք, մուտիկ են նկարել։ Հիմա կարող ասենք այդ բանի վրա, իրանց ձեռնարկի վրա QR կոդ կա, որով որ պահի, չգիտեմ, եթե չունեն, առաջարկում եմ, որ QR կոդը պահես, այդ մուլտիկն էլ լինի։ Բայց ասենք ցանկացած դա կարդացող մարդ գիտի, չէ, որ Հայաստանը ունի 4 սահմանագիր պետություն, որի հետ ունի նույնիսկ ազատ առևտրի համաձայնություններ, Իրանի եւ Վրաստանի սահմանները վաղուց են բաց, այն մյուս երկու պետությունները
Հայաստանը փակել են շրջափակման մեջ եւ սահմաններ բացելու մասին դեռևս ոչ մի հայտարարություն չեն արել։ Ավելին ծիծաղում են սրանց վրա։ Ասում այդ սահմանային կետերը, որ դուք նշել եք այդ ձեր քարտեզի վրա կարմիր գույնով, որպեսզի սահմանահատում լինի Հայաստանի ձեր կողմից նշված հատվածից, հայելային սահմանի մյուս հատվածում պետք է լինի Ադրբեջանի հսկիչ անձնագրային անցակետ, որ այդ քաղաքացին սահմանը հատելուց արդեն այնտեղ սահմանային մուտք ունենա, չէ՞, որ երկրի քաղաքացի լինի, պիտի անձնագրային փեչատով մարդը լինի։ Ասում են նման հարց։ Բացի դրանից, որ մենք այդպես որոշում չունենք, նույն Հիկմետ Հաջիևն էլ ասել, Ջերոմ Բայրամովն, որ մենք նույնիսկ չենք քննարկել։ Մեզ հետ իրանք էլ չեն քննարկել, որ դա դենք Վարդենիսում այդ իրաց նշած կարմիր կետից կամ Սիսիանի Անգեղակոտ գյուղի մոտից։ Մենք ընդհանրապես մտադիր ենք անցակետ բացելու թե չէ։ Հետևաբար, եթե այդ անցակետը չի լինելու, այդ սահմանի այդ հատվածով անցում չի կարա լինի ընդհանրապես։ Դրա համար իրենք իրանց ուզածը ոչ թե այս իրենց սրանց պատկերացումներով սահմանային հարաբերություններն է, այլ Հայաստանի տարածքների օկուպացիան է եւ իրենց հայացողությամբ դա օգտագործել, ինչպես հիմա դա անում են Ստեփանակերտում։ Պարոն Ղազարյան, գալով Հայաստանի ներքաղաքական կյանքին, մամուլում լուրեր են շրջանառվում, որ վերջերս Գյումրու ընտրություններին ընդառաջ քաղաքացիական պայմանագրի հետ հանդիպման ընթացքում Նիկոլ Փաշինյանը ասել է, որ ոչ միայն սուպեր արդյունքներ է ակնկալում Գյումրու ընտրություններից, այլ նաև ակնկալում է, որ իր թիմակիցները հասարակությանը կհամոզեն, որ ցանկացած որոշում, որ կայացնում է վարչապետը, բխում է բոլորի շահերից։ Եվ անգամ նշում է, որ քպականները իրենք էլ չգիտեն ինչ նոր որոշումների մասին է խոսքը։ Գուցե դուք կարողանաք ենթադրել, թե ինչ որոշումների մասին է խոսքը։ Ես իրանց հետ որևէ շփումներ չունեմ, բնականաբար տեղյակ չեմ իրանց ներքին խոսակցություններից, այդ իմաստով մի ժամանակ օրինակ բավականին օգտակար ֆունկցիա էր կատարել Պարզմա Հովիկ Աղազարյանը, բայց հիմա ինքն էլ ոնց որ այդպես շփումներ առանձնապես չունի։ Ինչ վերաբերում է Գյումրու ընտրություններին, ապա նախ հարցը, չէ՞, հիմա իսկ ինչի է Գյումրիում ընտրություն, չէ՞ որ այդ ընտրությունը արտահերթ է։ Գյումրիի համայնքի բնակիչները օրենքով սահմանված ժամկետում իրենց համայնքում ընտրություն կատարել էին։ Եվ այդ ընտրության արդյունքներով քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, որի համամասնական ցուցակը գլխավորում էր այն ժամանակվա Շիրակի մարզպետը, պարտվել են այդ ընտրություններում։ Եվ իրենք դաշինք էին կազմել, հետ ընտրական դաշինք էին կազմել Բալասանյան դաշինքի հետ։ Հետո ցանկացել էին, որ Բալասանյան դաշինքի ներկայացուցիչ պահեն որպես նոմինալ քաղաքապետ իրենք փաստացի ստանձնեն քաղաքի կառավարումը, մասնավորապես քաղաքապետի տեղակալներ էին նշանակված Աննա Հակոբյանի մորաքրոջ թոռը Սուրեն Պապիկյանի հորեղբոր որդին։ Դից ազգականներ, հիմա կարող ուղիղ չի ազգակցական կապը, բայց ինչ որ մամուլում էին ներկայացնում եւ փորձել են այդ ձևով ազդել քաղաքապետի քաղաքի կառավարման վրա, ինչին առարկություն էր ներկայացրել ընտրված քաղաքապետը եւ դաշինքի մյուս անդամները։ Դրան ինչ հաջորդեց իրավական գործ, ձերբակալվեց Սամվել Բալասանյանի որդին, հետախուզում հայտարարվեց արտերկրում բուժման մեջ գտնվող Սամվել Բալասանյանի նկատմամբ, հետո ստիպեցին, որ իրենց համամասնական ցուցակի տեխնացուները հրաժարվեն իրենց տեխնացունից, որ մանդատից հրաժարվելու դեպքում ուրիշ ոչ ոք չկարողանա դառնա համայնքի ավականու անդամ, հետո ստիպեցին, որ Բալասանյան դաշինքի անդամները այդ իրավական ճնշումների տակ հրաժարվեն, այսինքն դա արդեն հիմիկվա ընտրություն կոչվածը արդեն իր բնույթով, իր սկզբնական էտապով արդեն իշխանազավթման էլեմենտները իր մեջ պարունակում։ Այսինքն նրանք արդեն պարտվել են ընտրություններում։ Այս ընթացքում նախորդ ընտրություններից մինչև հիմա պարզավոր Գյումրիում մի բանը եթե շատացել է դա փողոցային շներն են, որոնքի դեպ թույլ չէին տվել, որ նույնիսկ Նիկոլ Փաշինյանը Գյումրիում հեծանիվ քշի, նաև Գյումրիում հեծանիվ չի քշի, վերջին անգամ չքշեց, որովհետև շները ավելի զգայուն կենդաններ են եւ իրենց համար անթույլատրելի էր եղել իր այդ կրկեսը իրենց քաղաքում ու հռնդել էին Գյումրիից Նիկոլ Փաշինյանին։ Միակ բանը, որ շատացել են այնտեղ շներն են, ոչ մի խնդիր քաղաքում չեն կարողացել լուծել, պլյուս երկրում ընդհանուր իրավիճակը նրանց հեղինակությունը հիմա շատ ավելի վատ է։ Նրանք նույնիսկ իրենց կուսակցության շարքերում գործիչ չունեն, որ այդ քաղաքում քիչ թե շատ հեղինակություն են առաջադրեն քաղաքապետի տեխնացու։ Գնացել են Սարիկ են հայտնաբերել լուսավոր Հայաստանի եւ հանրապետական կուսակցության ախորներից, որպեսզի առաջադրեն քաղաք։ Իրենց կուսակցության մարզային կառույցի ղեկավարը նախկին մարզպետ է Սարոխանյան եւ ուրեմն ազգային ժողովի պատգամավոր։ Նրան
ինչ անալիզի որ հանձնում են նարկոտիկի դոզան մեջը դուրս է գալի լաբորատոր հետա մազ կլինի, մեզ կլինի, կապ չունի։ Իրենց կուսակցության 115,000 բնակիչ ունեցող քաղաքում 1050 քպեականի շրջանում հարցում էին անցկացրել։ Իրենց կուսակցության մարզային կառույցի ղեկավար նախկին մարզպետու падգամավորը 3-րդ տեղներ, 4-րդ տեղներ եղել 200 մարդ հավանություն չի տվել իրենց կուսակցության ներսում դրանք։ Ծանր վիճակում են դրանք ակնհայտ պարտվելու են նաև այս ընտրություններում եւ եթե այդ Սարիկը մի քիչ ես իր ընկերը չեմ, բարեկամ անձնապես չեմ ճանաչում, բայց երբ ես պայն իր ամենաբարի խորհրդատուն ես եմ։ Այսօր առաջարկում եմ ինքը փաստ ինֆոն լսի, վաղ գնա իր տեխնացությունը հանի վեշերը վերցնի, թողնի կենա, բռնելու են դրան դատելու են լուրջ եմ ասում։ Սրանք ակնհայտ տապալելու են այս ընտրությունները եւ Նիկոլ Փաշինյանի համար սա չափազանց կարեւոր ընտրություն է ձերբակալել է տալու նույն այդ Սարիկին դե մարզպետը դե ուշադրություն էլ պետք չէ 6 տարում 6 մարզպետ են փոխեն դե Նիկոլ Փաշինյանը իր թաշկինակը ավելի ուշափոխում քան Շիրակում մարզպետներին ես չեմ կարծում նա տարի մի անգամ թաշկինակ փոխել ես այստեղ տպավորություն չեմ ստացել բայց մարզպետներին դե տարի մեկ փոխում է Սարիկը քաշվելու է ես հիմիկվա այս նախընտրական տրամադրությունը չէ տեսեք ամբողջ Հայաստանի մարզպետներին հավաքել են Երևանից նախարարների են հավաքել, հետո չգիտեմ падգամավորների մի դալիճ մարդ են լցրել, նաև այս մեջի Գյումրեցի չկա։ Գյումրեցի եթե կա էլ ԿՊ-ի падգամավորը կամ Նազելի Բաղդասարյանը կամ չգիտեմ Էմմա Պայլյան, կարող ամուսինն էլ այդ են անձրևի տակ մնացող։ Գյումրեցի չկա, Երևանցիներով գնացել են, գյումրեցիներից փող են հավաքում, որ թույլ տան գյումրեցիներն իրենց համար քաղաքապետ ընտրեն։ Պարոն Ղազարյան, մենք ասում ենք տապալելու են ընտրությունները, բայց օրինակ հիմա Մարմուլում նաև լուրեր են շրջանառվում, որ այս ընթացքում Գյումրիում մեծ թվով հնդիկներ են գրանցումներ ստացել։ Տեսեք, կարծեք թե կրկնվում է Երևանի սցենարը, որտեղ Երևանի քաղաքապետի ընտրությունների ժամանակ էլ ավականու ընտրությունների ժամանակ էլ խոսում ենք մեծ թվով հնդիկների ներգրավվածության մասին եւ արդյունքում տեսանք, որ ԿՊ-ն այստեղ հաղթեց։ Ձեր ասածը տրամաբանական է, որովհետեւ ընտրական օրենսգրքով Համապետական ընտրություններին ոչ, բայց տեղական ընտրությունների մասնակցելու իրավունք ունեն վերջին 6 ամսում կաթության հատուկ կարգավիճակ ստացած նաև Հայաստանի քաղաքացի չհանդիսացող, ուրեմն այլ երկրների քաղաքացիները կամ քաղաքացիություն չունեցող անձինք։ Եվ քանի որ վերջին շրջանում Հայաստանում կա միգրացիոն մեծ հոսքեր, ըստ որոշ տվյալների ամբողջ հանրապետությունում կաթության հատուկ կարգավիճակ ստացել մոտավորապես 120,000 Հնդկաստանի քաղաքացիներ։ Ես որպեսզի պարզ լինի թե դա ինչ թիվ է, մինչև այդ Հայաստանում բոլոր ազգային փոքրամասնությունները միասին, բոլորը եզդիները, քրդերը, ռուսները, ասորիները, հույները եւ այլն եղել են 48-53,000։ Միայն 120,000 հնդիկ ստացել է կաթության հատուկ կարգավիճակ։ Բնականաբար նրանք հիմնականում տեղաբաշխված են Հայաստանի խոշոր քաղաքներում։ Երևանում, Գյումրիում, Վանաձորում եւ այլն։ Եվ նրանք բնականաբար արդեն տևական ժամանակ է որ այստեղ են 6 ամսից ավել է եւ եթե այնտեղ հաշվառված են, այսինքն կաթության կարգավիճակ ունեն, նրանք ընտրություններին մասնակցելու իրավունք ունեն։ Եվ իմ տեղեկություններով մոտավորապես 3000 ընտրողների թվի ավել ընտրող կա հիմա գրանցված, քան նախորդ ընտրություններին։ Եվ այո, հնարավոր է, որ նրանք Հայաստանի քաղաքացի չհանդիսացող օտարերկրացիներ են, իսկ նրանք որպես կանոն այստեղ են գտնվում աշխատելով որևէ ընկերությունում, այսինքն հետեւաբար գտնվում են գործատուի ամիջական ազդեցության տակ, չունեն որևէ քաղաքական հետաքրքրություններ, շահեր եւ այլն, եւ պատրաստ են կատարել ցանկացած ցուցում, իսկ այդ ցուցումները բնականաբար կարող լինի միայն իշխանական վարչական ներգործության։ Այսինքն այո, դա պետք է դիտել որպես իշխանական վարչական լծակ հնարավոր ազդեցության իմաստով։ Առավել եւս որ վերջին շրջանում նկատվում է բոլոր տիպի ընտրություններում Հայաստանի քաղաքացիների մասնակցության ցածր աստիճան, Հայաստանի քաղաքացիները չեն գնում քվեարկության։ Այդ դեպքում ովքեր որ գնում են, նրանց ձայնի արժեքը ավելի մեծ ալում ընտրության արդյունքի վրա ազդելու, այսինքն եթե ընտրությունների մասնակցին ենթադրենք ընդամենը 10,000 մարդ, որից 3,000-ը հնդիկները, չէ՞, ասում են որ իրենք արդեն 30% են, որը կարող է էական ազդեցություն ունենա ընտրությունների վերջնարդյունքի վրա։ Իդեպ ԿՊ-ի պայմաններում նաև շատ ռիսկային է մինչև հիմա մնում այդ կուսակցության ֆինանսավորման, ֆինանսական գործունեության առնչվող խնդիրները, ինչի վերաբերյալ մասնավորապես Երևանի ավականու ընտրություններից հետո արձանագրումներ արել նաև Transparency International հակակոռուպցիոն միջազգային կազմակերպությունը,
նշելով, որ ՔՊ-ն որպես կուսակցություն հրապարակային չի, նրա ֆինանսավորման աղբյուրները դեռևս մնում են չբացահայտված, իրականացվող ծախսերը ստվերային են եւ դա հատկապես դրսևորվում է ընտրական process-ներում։ Եվ հիմա Գյումրիում էլ որ վերջին անգամ հավաքվել էին, դա կոչվում էր դրամավակ, չէ՞, քանի որ իրանք թալանի բոլոր տեսակներով զբաղվում են նաև ընտրություններից առաջ մարդկանց լրացուցիչ թալանելու գործիքա կազմով, այսինքն գնացել էին երևանցիները գյումրեցիներին թալանելու, որ թույլ տան գյումրեցիներն իրենց համար ընտրեն ավականու անդամներ։ Եվ վերջում պարոն Ղազարյան, Հայաստանում եւ դրա շուրջ տեղի ունեցող իրադրության, այդ ձևավորված իրադրության ֆոնին ընդդիմության ներսում երկբառակություններ են սկսվել, փոխադարձ մեղադրանքներ, փոխհրաձգություն, այսպես ասած, միթե այս 7 տարվա աղետը փոխարինվել է ներքին երկբառակությամբ։ Ես շատ եմ ցավում այն ամեն ինչի համար, ինչը այդ դաշտում հիմա կատարվում է, ինձ համար հաճելի չեն ոչ մեկ, ոչ մյուս կողմի դիրքորոշումները, առավել ևս, որ դրանք մեծամասամբ անմիտ են եւ ոչ հիմնավոր։ Ու առավել ևս չունեն որևէ արդիականություն, այսինքն հիմա դնել քննության առարկա դարձնել այս ողբերգության ծագումաբանությունը, աղբյուրները եւ այլն, դա արդիական չի։ Հիմա պետք է մտածել ոչ թե այն մասին, թե ով է բերել Նիկոլ Փաշինյանի իշխանության, այլ պետք է մտածել, թե ով պետք է Նիկոլ Փաշինյանին հեռացնի իշխանությունից։ Սա է գլխավոր խնդիրը, որ պետք է լուծել, թե ով է բերի, ինձ համար այդ հարցը վաղուց պարզայից իմ խոսքում էլ ասացի, դա ադրբեջանա-թուրքական հեղափոխություն ա եղել եւ ադրբեջանցիների եւ թուրքերի մեծ հաջողությունն է։ Մնացած ով ինչ չափով է զոհ դարձել այդ խաբեությանը, երբ է գիտակցել, որ ինքը խաբեության զոհ է, տարբեր ժամանակահատվածում այդ մարդիկ օրերով ավելանում են, չէ՞, այսինքն այսօր եւս կլինեն մարդիկ, որոնք կգան գիտակցության, որ 18 թվին իրանք եղել են խաբեության զոհ։ Ու ամեն օր այդ մարդկանց թիվը շատանում է, բայց հիմա ոչ թե պետք է մտածել, թե ով երբագխինգ է, ում նկատմամբ ինչ արի, ով ինչ դեր է ունեցել եւ այլն, այլ ինչպես բոլորս մեկտեղ ենք մեր ուժերը այս չարիքից մեզ ազատելու համար, որովհետեւ եթե մենք չազատենք մեզ Նիկոլ Փաշինյանի, Իլհամ Ալիևի, Ռեջեփ Թայիփ Էրդողանի այս երեքի համատեղ գերությունից, ապա մեզ բոլորի սպասում է այն նույն ճակատագիրը, ինչը որ մենք հիմա տեսնում ենք Բաքվի դատարանում եւ բանտերում։ Շատ լավ, շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Այսօր իմ հյուրը Հայաստանի Հանրապետության արտակարգ դեսպանորդ եւ լիազոր նախարար Էդգար Ղազարյանն էր։ Փաստինֆոյի հաղորդումներին արագ հասանելիություն ունենալու համար կարող եք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքին։ Համախմբենք եւ փրկենք հայրենիքը ներքին ու արտաքին թշնամուց։ Մինչ նոր հանդիպում։